Ու այդպես գյուղացիներ, հայ Minecraft-երի հետ գնացինք այդտեղ, խաղացինք, վերջում հայ Minecraft-երը մահացավ, ես մնացի մենակ այդ թիմի մեջ ու այդպես բոլորին հաղթեցի գյուղացիներ։ Բա տենց բաներ եղավ, վերջում էլ խաբեցին ու իզումրուդներս չտվեցին, բայց լավա որ դուք կաք ու ինձ այդ իզումրուդները տվեցիք։ Հանջի գեյմ, շատ վատ են արել որ չեն տվել, եթե տվեին, տված լինեին ու իմ հետ կկիսվեիր։ Դե հա, ես քո պես չեմ որ չկիսվեմ, մեկա գյուղացի, ես քո հետ կկիսվեի, բոլորի հետ կկիսվեի այդ իզումրուդներով, հիմա էլ եմ կիսվել, հասկացա ձեզ գյուղացիներ, հիմա այդ ինչ կարտա եք տալու ինձ, որ այդ ամեն ինչը բացահայտեմ։ Ես ուզում եմ հասկանամ, ով էր այդ ամեն ինչի հեղինակը, որտեղից է հայ Minecraft-երը իմացել, որ եթե բան այդ Bedwars-ում չհաղթենք, այս մեր գյուղը Bedrock-ին կհավասար։ Ես չեմ հասկանում, ոնց է այդ հայ Minecraft-երը այդ իմացել, չեմ հասկանում։ Մի հատ այդ կարտան տվեք, ես գնամ այդ կարտայով հասկանամ։ Որը, հեսա վերցրեցի, փոստատար գյուղացի։ Այս քարտեզը որտեղից ես գտել։ Գնացել էի այնտեղ առանքում, այնտեղ ասում եմ առանքում, նամակներ էին տանում մի հատ անտառ, այնտեղ անտառից էր եկել, չգիտեմ որտեղից էր։ Ու այնտեղից գետնի վրա ես կարտան գտա, բերեցի, ասեցի կարող ա քեզ տամ, դու ես ամենախելացին ես հա մեզնից։ Հասկացա, այսինքն որ կողմ եմ գնալու հիմա։ Այն։ Այնտեղ։ Հա։ Դեպի հյուսիս, հա։ Այո, դեպի հյուսիս։ Հասկացա։ Լավ, ուրեմն ժողովուրդ, արեք գնանք։ Ես բացահայտելու եմ այս ամեն ինչը։ Ինչու համար էր այդ Bedwars-ի խաղը, եթե ոչինչ տեղի չունեցավ։ Ով էր կազմակերպել այդ խաղը և ով է ուզում, որ մեր գյուղը տապալվի, հասնի Bedrock-ին։ Ու ժողովուրդ, արեք մի հատ շուտ մտնենք իմ տուն, ես բացահայտելու եմ այս ամեն ինչը։ Ինչու էր այդ ամեն ինչը, այդ Bedwars-ը, ինչի համար էր այդ ամեն ինչը, ես հեսա վերցնենք այս իրեր մատիկան պետք չէ, արեք թուրը վերցնենք, լապատկեն, հացը ժողովուրդ ջան, ու երևի վсё, էլ բան չվերցնենք ու տան բանալի, վсё, ժողովուրդ ջան։ Ես գնում եմ, հաջողություն ինձ մաղթեք, ես գնում եմ այդ ամեն ինչը բացահայտեմ, վсё, ժողովուրդ ջան։ Արեք գնանք, գյուղացիներ, ինձ հաջողություն մաղթեք։ Ջիգեյմ ջան, քեզ հաջողություն ենք մաղթում, ամենայն բարին ոտքդ քարին չդիպչի։ Ոյ, ապրեք շատ գյուղացիներ ջան, դուք չլինեիք, ով էր ինձ պատժաշկա անելու հիմա այս դժվար պահին, ժողովուրդ, ես գնում եմ այդ ամեն ինչը բացահայտեմ ու իմ դեմ առնողը չի լինի։ Ես այդ ամեն ինչը բացահայտելու եմ, թե ով է կանգնած այս ամեն ինչի դիմաց։ Արի գնանք այն անտառը, բայց քարտեզով հեսա կգնանք ու կբացահայտենք այդ տեղը, որտեղից է փոստատար գյուղացին գտել այս ամեն ինչը, ինչի համար է գտել, ով էր այդ Bedwars-ի հեղինակը, այս ամեն ինչը երևի այս սերիայում հասկանանք։ Երևի այս սերիայում ոչինչ չհասկանանք, որովհետև ես երևի այս նկարել եմ մի 50 սերիա, так что ժողովուրդ ջան, ֆինալը ահա որ բոմբա լինելու, իսկ ձեզ բարի դիտում։ Հեսա ժողովուրդ, երևի հասնում եմ, գիտեք ինչքան եմ ես հոգնել, ինչքան եմ քայլել, ես շատ եմ հոգնել ժողովուրդ։ Էս ինչ ալը, մի վայրկյան, տեղ եմ հասել, բայց չգիտեմ որտեղ եմ ես, խի եմ եկել, հլը մի վայրկյան։ Էս ինչ ա ժողովուրդ։ Էս ինչ ա, երևի դե ես տեղ եմ հասել, բայց մի վայրկյան հələ, էս ինչ ա ժողովուրդ։ Չեմ հավատում, էս ինչ բուրգ ալը, մի վայրկյան։ Էս բուրգն ինչ գործ ունի ստեղ։ Խի, էստեղ, մի վայրկյան, էս ինչ ա ժողովուրդ։ Խի ա էս փոստատար գյուղացի ստեից ինչ որ կարտա գտե բերե, ու էս ինչ, մի վայրկյան, էս չեմ հասկանում, էս ինչ ա ժողովուրդ, խի ա էս բուրգը ստե սարքած, շինված, չգիտեմ։ Հələ արեք ներս մտնենք, օր էս ինչ դուռ ա ժողովուրդ, հələ նայեք, էս ինչ, հələ մի վայրկյան, արեք հələ դուռը չեմ փակի ամենայն դեպքում, հələ արեք ֆակել կա ստե, արեք ֆակելը վերցնենք, հələ երկու հատ դուռ, էս ինձ վատ բան ա հիշեցնում, բայց հələ չէ, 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 դուրս գանք ժողովուրդ, հələ կոմենտներով գրեք, էս ինչ կարա լինի։ չեմ հասկանում, ինչ կապ ունի էսի, ինչ կապ ունի փոստատար գյուղացին, այդ գտած ամեն ինչ, ինչ կապ ունի ստեղ հայ Minecraft-երը, ինչ կապ ունի Bedwars, չգիտեմ, դրանք ինչ կապ ունեն էս ամեն ինչի հետ, ու ով է կանգնած էս մութ բանի հետևը, չգիտեմ ես։ Լավ, արեք հələ գնանք, հələ մի վայրկյան, ալ չեմ փակի, չեմ փակի, մի վայրկյան, հələ արեք, էս ինչ ա, ժողովուրդ, պրոստ արա, կարող է ծովակ լինի, հələ մի վայրկյան, հələ մի վայրկյան, չէ, էսի ուշադիր ենք լինելու, հələ մի վայրկյան, էսի արեք գցենք, չէ, ոչ մի բան չկա, ժողովուրդ։ Լավ, հələ արեք, գիտեք ինչ անենք, ժողովուրդ, հələ արեք էս մյուս մտնենք, չէ, էս թվում է նորմալ տեղ է, բան չկա, բայց ուշադիր ենք լինել, օ, մարա, էս ինչ ա, էս ինչ եկա, ժողովուրդ, էս ինչ ա, արա, էս ով ա, ժողովուրդ, հələ մի վայրկյան, էս ով ա, էս ինչ շախտյոր, էս ինչ անում ստեղ այրոնոտված ընկած, հələ մի վայրկյան, բարև ձեզ, ժիվոյ եք, դուք ով եք, հələ մի վայրկյան, էս ով ա, չի շնչում, ժողովուրդ, ժողովուրդ, չի շնչում էս մարդը, էս ինչ ա ստեղ կատարվում, ժողովուրդ,